Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, հույսում եմ լավ եք, և տրամադրությունները ձեր լավ է։ Եթե հիշում եք այսօր առավոտյան կորոնավիրուսի կանխարգելման հանձնաժողովի խմբի հնդլայնված նիստի ժամանակ, տեղեկացրի, որ մենք սպասում ենք 9 կասկածելի դեպքերով թեստերի պատասխանների, և ուրախ եմ տեղեկացնել, որ առողջապահության նախարարը հենց նորից տեղյակ պահեց, որ բոլոր դեպքերում պատասխանը բացասական է։ Ուզում եմ պարզաբանել, որ այն դեպքերում, երբ որ պատասխանը բացասական է, մեզ համար դրական է, որովհետև երբ որ ասում ենք պատասխանը բացասական է, նշանակում է, որ տվյալ քաղաքացու մոտ կորոնավիրուս չի հայտնաբերվել, այդ 9 կասկածելի դեպքերը ունեինք։ Կասկածելի դեպք ասելով ինչ նկատի ունենք, նկատի ենք ունենում, որ որևէ առնչություն ունեցած, ասենք օրինակ չվերթի հետ քաղաքացի կամ շփվել է ռիսկային երկրների քաղաքացիների հետ և ջերմություն ունի և այլն, և դրա արդյունքում որոշվում է, որ ստուգվի կորոնավիրուսի առկայության հնարավորությունը։ Այսպիսով, առավոտյան այն 9 դեպքերը, որը հիշատակեցի, այդ դրանցով թեստերի պատասխանները ստացվել են և հաստատվել է, որ նրանք ուղղակի մրսած են և կորոնավիրուս չունեն։ Եվ ուզում եմ արձանագրել, որ այս պրոցեսը շարունակական է, բոլոր են դեպքերում, երբ որ հայտնվում են կասկածելի դեպքեր կամ մարդիկ իրենք են գալիս ասում, վայ գիտեք, ես կասկածում եմ, որ շփվել եմ և կասկածում եմ, որ կորոնավիրուսով եմ վարակված, այդ դեպքերը պատշաճ ձևով ստուգվում են։ Եվ նկատի ունեմ, շարունակական պրոցես է և մնացած ամեն ինչի մասին առավոտյան խոսել ենք, այս պահին այսքանը, այս պահին 9 թեստերի պատասխանը կա և 9-ից ոչ մեկի դեպքում կորոնավիրուսի հաստատում չունենք, բայց էլի աշխատանքը շարունակվում է, կլինեն էլի, եթե կլինեն և կլինեն դեպքեր, երբ որ քաղաքացիները կդիմեն կամ ինչ-որ պատճառ կլինի, դրանք նույնպես կստուգվեն։ Արձանագրենք, որ նաև Golden Palace հյուրանոցում մեկուսացված մեր սիրելի հայրենակիցների վիճակի մեջ որևէ նեգատիվ փոփոխություն չկա, և կորոնավիրուսով ախտորոշված մեր հայրենակցի վիճակի մեջ նույնպես որևէ նեգատիվ փոփոխություն չկա, նրանք շարունակում են ջերմություն չունենալ, ըստեյության հիվանդ չլինել, ինչը շատ լավ նշան է։ Այսպեսով քայլ-քայլ այսպես պետք է առաջ շարժվենք, լավ եղեք, ողջունում եմ բոլորիդ, սիրում եմ բոլորիդ և ծառայում եմ բոլորիդ, առայժմ։